Anunur Yevur Tuyev Sur Kokuamen. Ողջույն բոլորին, շատ ուրախ ենք, որ ձեր մեջ ենք և ուրախ ենք, որովհետև Տեր Իսուս խոստացա, որ ինքը մեզ հետ պիտի լինի և խնդրենք, որ իր ներկայությունը մեզ վերափոխի, մեր մեջ ներգործի Աստված իր ներկայությունը, որովհետև մեր Տեր Իսուս Քրիստոս նույն է երեկ, այսօր և հավիտյան։ Իսուսը անփոփոխ է և ինքը միշտ կամենում է մեզ փրկել, միշտ կամենում է մեզ ազատագրել, միշտ փափագում է մեր փրկությունը, որպեսզի մեր մեջ իր կամքը կատարվի։ Ամբողջ հարցը մեր մեջ է, մենք պիտի այնպիսի դիրքի մեջ լինենք, որպեսզի Աստծո շնորհը, Աստծո օգնությունը մեր վրա իզուր չանցնի։ Սա Աստծո մեծ շնորհն է, Աստծո մեծ պարգևներից մեկն է, Տեր Իսուս Քրիստոս ասաց, երբ որ դուք երկու-երեք հոգով հավաքվեք իմ անունով, ես այնտեղ ներկալի պիտի լինեմ ձեր մեջ և հաջորդ խոստումն այս է, երբ որ միաբանվեք երկու-երեքով, ինչ որ խնդրեք, Աստծո կամքի անմատ անպատճառ պիտի պատասխանվի, երկնքից երկնավոր Հայրը ասում է, պիտի շնորհի ձեզ ձեր խնդրանքը, եթե միաբանվեք և այդ խնդրանքի համար մեկտեղ հավատով աղաղակեք։ Ուրեմն Աստված մեզ մեծ հնարավորություններ, մեծ շնորհներ է տվել։ Մենք կարող ենք օգտվել ընդամենը մեկտեղ գալով, մեկտեղ հավաքվելով, մենք կարող ենք հնարավորություն տալ, որտեղ Հիսուս Քրիստոսը մեր մեջ հայտնվի։ Պատահական մենք երկում ենք, չէ՞։ Քրիստոսը մեր մեջ հայտնվեց, հավիտենական Աստվածը, որեն Աստված եկավ, բազմեց, չէ՞, այստեղ։ Եվ ինչ եղավ, Սուրբ Ողջույնի հրամանտրվեց, թշնամությունը հեռացավ, սերը սփռվեց, չէ՞։ Աստծո բոլոր շնորհները բաշխում են, երբ որ Աստված իր հատուկ ներկայությամբ մեզ այցելում է, բայց փաստորեն Աստված այս ներկայությունը վայելել է մեզնից, ուրեմն մեր վրա ադրել է պատասխանատվությունը, մենք կարող ենք գալ և պատճառին է, որ Աստված մեր մեջ հայտնվի, մենք կարող ենք չգալ և մնալ այս շնորհից օրհնությունից դուրս։ Եվ դա Աստված, որ երբ որ մենք մեկտեղ ենք հավաքվում, նաև մեր սրտերը պատրաստ լինեն, որպեսզի Աստծո ներկայությունը, Աստծո շնորհն ու օրհնությունը մեզ կարողանա մեր մեջ ներգործել, որովհետև Տեր Հիսուս ինքը պատմել, չէ՞, սերմնացանի առակը, սերմը իր մեջ կյանք ունի, սերմը կարող է պտուղ տալ, բայց հողի որակը պատճառ դառնում, որ բերքի մեծ մասը կորչի։ Եվ միայն այդ չորրորդ տեսակի պարարտ հողն էր, որը իր մեջ ընդունելով սերմը բարենպաստ պայմաններ էր, ուրեմն այս հողը ստեղծում սերմի համար և սերմը պտուղ է տալիս մեկի տեղ, տասնապատի 30-60 հարի, չէ։ Ուրեմն շատ կարևոր է այս երկուսն էլ, որպեսզի թե մենք աղոթենք, որպեսզի Աստված մեզ այցելի, Աստված մեզ հետ խոսի, և թե շատ կարևոր է, որ մեր սրտերն էլ պատրաստ լինեն, որպեսզի մեր կյանքերը Աստված փոխի և իր անունը փառավորվի։ Այսօր մեր մեծ կարիքն այն է, որ Աստված մեր մեջ գործի։ Մի անգամ Գրիգոր Նարեկացին ասել է, որ մեր երկրավորներից պատմությունը ովտ է, ամաչում են մինչև իսկ ասել, քո գործերից առաջ անցել մեր գործերի պատմությունը, մենք շատ ենք, չէ՞, սիրեմ մարդը, անընդհատ մարդիկ իրենց բարձրացնեն, մեղանչական բնությունից ելնելով, մարդիկ պատմում են անընդհատ իրենց գործեր, իրենք ինչեր արին, բայց Սուրբ Գրքում գրված է, Տիրոջ գործերը պատմեցեք, որովհետև նրա գործերը սքանչելի են, որովհետև Աստծո գործերը ցույց են տալիս իր սքանչելի էությունը, Աստծո սերը, Աստծո ողորմությունը, Աստծո արդարությունը, սրբությունը երևում են իր գործերի մեջ, մեզ փրկելու իր մեծ փափագն ու զորությունը։ Տեսեք Աստված ինչ որ արել է, անջնջելի է։ Մարդկանց ամենամեծ գործերն էլ պիտի ջնջվեն ու գնան, եթե Աստծո փառքի համար արված չեն եղել կամ Աստծո միջոցով չեն արվել։ Աստված հավիտենական է,
ինչը որ առնում է իր թագավորության մեջ հավիտենական է։ Մարդկային բոլոր գործերը թեկուս մեծ թվան պիտի գնան ու անհետանան։ Եվ դրա համար մեր այսօրվա մեծ կարիքն է Տեր Աստված աղոթքանել, մեզ օգնիր, որպեսզի գործիք դառնանք, միջոց դառնանք, որ դու մեր մեջ գործես, մեր Տեր Աստված։ Մենք կարիք ունենք քո գործը տեսնել մեր կյանքում, մեր ընտանիքում, մեր համայնքում, մեր երկրի վրա։ Այսօր ժամանակն է արդեն, որպեսզի Աստված զորությամբ գործի, վաղուց է ժամանակը, ինչի համար այսօր մենք Աստծո մեծ գործերի նականապես չենք գնում։ Արդյոք Աստված չի ուզում գործի մեր երկրի մեջ, Աստված շատ ակամենում, անհրաժեշտ պայմանները մենք պիտի ստեղծենք, որովհետև եկեղեցին Քրիստոսի մարմինն է, և Քրիստոսը պիտի իր եկեղեցու զավակների միջոցով գործի։ Եվ շատ կարևոր աղոթ կանենք, որպեսզի մեր պատգամները Աստված օրհնի, որպեսզի այս պատգամները Աստծո կամքի համեմատ լինեն։ Մենք մի քանի օր առաջ մի տեղ էինք Աստծո խոսքից կարդում, Աստված հանդիմանում է Իսրայելի մարգարեներին, ասում է՝ «Դուք ստերեք մարգարեանում, ձեր սրտերի ուզածն եք մարդկանց ասում, ձեզ հաճելի բաներն եք ասում, և այդ մարդկանց նույնպես հաճելի են, բայց ասում է՝ ինձ մի չեք լսում, և իմ խոսքը չեք ասում»։ Ասում է՝ «Մարդիկ կա, որոնց ես ասել եմ պիտի մեռնեք, որովհետև չար ճամփով եք գնում, հետ դարձեք, դուք այս մարդկանց ասում եք պիտի ապրեք»։ Այսինքն պատկերացրեք, որ ես մեղք եմ գործել և մեղքի մեջ եմ, և հիմա եղբայրներից մեկը գա ինձ մոտ ու ասի՝ «Եղբայր, ուրախացիր, տրամադրությունդ մի քիչ լավ եղի, ամեն բան լավ լինելու»։ Ո՞նց է ամեն բան լավ լինելու, եթե ես կործաման ճամփի մեջ եմ։ Այսինքն մենք պիտի իմանանք Աստծո խոսքից ինչ ասենք։ Աստծո խոսքը մի հարկ ես էլ կամ մի վախեցիր, ես քեզ հետ եմ, բայց հետո ես մեղք եմ գործել և Աստծուն հակառակ ճանապարհով եմ գնամ, մեկը գա ասի՝ «Աստծո քեզնից խոսք ունեմ, եղբայր, մի վախեցիր, ես քեզ հետ եմ, հաջողություն ա քեզ սպասում»։ Սա Աստծուն անհաճելի ա, որովհետև կեղծավորություն ա։ Եվ Տեր Հիսուս ինչ ասաց, ասաց՝ «Ես ինձնից չեմ խոսում, այլ ինչ որ լսում եմ, այն եմ խոսում»։ Եկեք մենք աղոթենք, որպեսզի Աստված մեր եղբայրների, քույրերի միջոցով ինչ որ ինքը կամենում ա, այն մեզ հասցնի։ Շատ կարևոր ա, շատ կարևոր ա այսօր մենք լսենք, թե Աստված ինչ ա կամենում մեզ ասել։ Ես այս վերջերս իմ մեծ կարիքը տեսա, որ ես կարիք ունեմ ոչ թե իմ մտքով այսպես անալիզ անելու, այդպես իրավիճակները և ինձ համար ճամփա մտածելու, թե ինչ անեմ հետագայում, այլ շատ մեծ կարիք եմ տեսնում, որ Աստված ինձ առաջնորդի, ես կարողանամ լսեմ, թե ինքը ինձ ինչ ասում։ Շատ կարևոր ա, որ մենք մեր Տեր Աստծո ձայնը կարողանանք լսել, իր առաջնորդությունը, իր կամքը, ինքը ամեն մեկիս ասելու բան ունի։ Կուզեի, որ առաջին բանը սրա համար աղոթ կանենք, այս մեր երկրի, մեր անձերի, մեր ընտանիքների համար այս դժվար իրավիճակը, այսօր Հայաստանը շատ դժվար իրավիճակում ա, մենք կարիք ունենք, որ տիրոջ առաջնորդությունը հստակ մեր անձնական կյանքի, մեր ընտանիքների, մեր համայնքի, մեր երկրի համար մենք ստանանք։ Դրա համար եկեք սրտանց աղոթ կանենք, որպեսզի Աստված մեզ առաջնորդի, ասենք՝ «Տեր Աստված, մենք մի տեղ ենք հասել, որտեղ մենք չենք կարող ասել, որ մենք քո սրբերի, քո զավակների այդ հաղթական հավատը շարունակողն ենք»։ Մենք այսօր մի այնպիսի իրավիճակում ենք, որ կարիք ունենք, որ դու գաս, դու մեզ նորոգես և դուրս հանես մեզ այստեղից։ Այսօր մեր իրավիճակը բավականին դժվար է, և իմ կարծիքով լրիվս էլ համաձայն ենք, որ մենք հոգևոր նորոգության կարիք ունենք։ Գիտեք, երբ որ հանգիստ իրավիճակներ են, մարդիկ կարող են անհոգությամբ ապրել, բայց դժվարությունների պահին ամեն մի անհոգություն, ամեն մի սխալը կարող է ճակատագրական լինել։ Այսօր մեր երկրի համար շատ դժվարին, շատ պատասխանատու ժամանակ է, և մենք չմեղադրենք մեր ժողովրդին, չմեղադրենք մեր իշխանավորներին, որ կարան անպատասխանատու քայլեր անեն։ Մենք ինքներս պիտի պատասխանատու մարդիկ դառնանք, և Աստծո կամքը սկսենք կատարել, լուրջ սխալներից ապաշխարենք և լրջորեն մեր ընթացքը շտկենք, որպեսզի Աստված կարողանա մեր մեջ գործել, մեր միջոցով, մեր երկրի մեջ գործել, որովհետև մեր միակ հույսը այն է, որ Աստված գործի։ Մեզ փրկող Աստվածը, ամենակարող Աստվածը, մեզ սիրող ողորմություն անող Աստվածը, որ կարող է իրավիճակները փոխել, որ կարող է խավարը լույսի փոխել, որ կարող է
մահը հարության դարձնել, մեր Աստվածը գա ու գործի, մենք ասենք, Տեր Աստված, մենք ծարավենք, որպեսզի դու մեր մեջ գործես, շատ կարևոր բան է, որ մենք ակնկալիք ունենանք, մեր ակնկալիքը շատ կարևոր, օրինակ, եթե ես գնում եմ եկեղեցի, ինչ ակնկալիքով եմ գնում, արդյոք այն ակնկալիքով եմ գնում, որ ես իմ Աստծուց կյանք պիտի ստանամ, պիտի նորոգվեմ, թե պարզապես արդեն սովորության համեմատ ենք գնում, մեր սրտի վիճակը շատ կարևոր է, Աստված շատ է կամենում մեզ օրհնի, բայց արդյոք մենք կարիքի գիտակցություն ունենք, արդյոք մենք ծարավ ունենք, եւ արդյոք մենք ակնկալիք վստահություն ունենք, որ Աստված պիտի գործի, սա շատ կարևոր է, տեսեք, կարմիր ծովի առջև Իսրայելը կանգնել էր, իսկ անտանելի սարսափելի վիճակ էր, եւ ինչ էր իսրայելացիների ակնկալիքը, որն էր սրանց հավատը, սրանք լրիվ ասում էին, մենք կորանք, Մովսեսի վրա հարցակվեցին, ասում էին, ինչի մեզ հանեցիր Եգիպտոսից, որ այստեղ կործանվենք, իրենց ակնկալիքը կործանում էր, բայց տեսեք ինչ էր Մովսեսի սրտի մեջ, Մովսեսը գիտեր Աստծո կամքը, Մովսեսը Աստծո սրտին նվիրված հավատարիմ մարդ էր, եւ ինքը գիտեր, որ Աստված է իրենց հետ, եւ իրենք չեն կարող պարտվել, որովհետեւ Աստված հավիտենական, հաղթող Աստված իրենց առջևից է գնում, եւ Մովսեսի սրտի ակնկալիքը ինքը վստահ կանգնեց, եւ սա երևում էր իր խոսքերից, իր դիրքից, ինքը ասաց, մի վախեցեք, կանգնեք եւ կտեսնեք Աստծո փրկությունը, Մովսեսի ակնկալիքը, հավատը պատճառ էր, որ Աստված ինձ մեծ հրաշքն արեց. Այսօր մենք նայենք մեզ տեսնենք, արդյոք մենք այս պարտվողական վախից հոգուց բռնված չենք կորցրել մեր հավատն ու ակնկալիքը, արդյոք մենք միայն չարիք չենք սպասում, թե մենք դեռևս, ես նկատի չունեմ, որ մենք մեր սրտից ասենք լավ ալինելու կեղծ լավատեսությունը, մենք Աստծուց առած ունենք, Մովսեսը Աստծուց էր առել, Աստված եկել է եւ մեզ պիտի տանի Քանանի երկիր, Աստված հավատարիմ է, գիտեք ինչ բան է հավատը, բոլորս էլ գիտենք, այսօր հավատի մասին շատ կարան այսպես տարբեր տեսակետներ անեն եւ հաճախ ծայրահեղ, որովհետեւ սա հավասարակշիռ ռազմաթիլական ընկալման մեջ չի, տեսեք, մարդիկ ասում են, ես հավատում եմ, որ Աստված ամեն բան կարող անի, ես հավատում եմ, որ Աստված այս հիվանդին կարող է բուժել, այս վերջում մի ուրիշ ուղղության քրիստոնյաների հետ էի խոսում, պարզապես իր մեքենայով իջնում է եւ ինքն ասաց, որ քույրս շատ ծանր քաղցկեղով հիվանդ է եւ ասաց, մենք հույս ունենք, որ Աստված կբժշկի, ինչ որ մարդիկ են եկել ասում են, Աստուծո լսել են, որ մարգարեություն, այսպես ասած, որ պիտի բուժվի, գիտեք, մի տեսակ է, տա Աստված, որ այդ աղջիկը ամեն դեպքում ողորմություն գտնի, երեխաներ ունի, երիտասարդը, բայց եթե հանկարծ այս աղջիկը չբուժվի, մարդիկ կարան ասեն, մենք հավատում ենք, մենք լսել ենք, բայց արդյոք իրոք սա Աստված ասել, արդյոք սա Աստծո խոսքն է, թե մենք խապվել ենք, թե մենք մեր պատկերացումները Աստծո խոսքի տեղ են դրել, այս վերջում իմ ընկերներից մեկն ասում է, որ պետք է ռիսկի դիմես, Աստված ասում է ռիսկի դիմի, հավատի քայլ արա, բայց ինչ բան է հավատի քայլը, շատերն ասում են, տեսեք, Պետրոսը չնայեց ալիքներին եւ ոտքը դրեց ալիքների վրա ու քայլեց, սա հավատի քայլ էր, իրոք այսպես է, ռիսկ պետք է դիմել, բայց ինչով է տարբերվում հավատի քայլը հոգևոր այս խելացնորությունից կամ հիմարությունից, ուղղակի տարբերվում է նրանով, որ Պետրոսը մինչև Հիսուսի խոսքն ու հրամանը չլսեց, դուրս արի նավակի ձև արի ինձ մոտ չգնաց, Պետրոսի հավատը հիմնված էր Աստծո խոսքի վրա, այսինքն մենք Աստծո կամքը մեր սրտերում իմանանք, որն է Աստծո կամքը, և առանց վախենալու Աստծո կամքը գործադրելու գնանք, մեր հավատը պիտի հիմնված լինի Աստծո խոսքի և իր կամքի վրա, սա շատ կարևոր է, բայց ամեն դեպքում ես չեմ կարծում, որ Աստված այսօր կամենում է, որ մենք պարտության սպասենք, ամեն իրավիճակում Աստված միշտ ազատարար է, միշտ փրկող է, և թող մեր սրտերը նորոգի, ես ուզում եմ Սուրբ գրքից մի պահ կարդամ, մենք բոլորս էլ գիտենք, այդ մեր մտքից չի հեռանում, լրիվ մեջ դրոշմված ախորապես, թե ինչպես Մովսեսը անապատում հանդիպեց Աստծուն, Մովսեսը, որ արդեն 80 տարեկան էր, որ կարծես ժամանակը շատ ուշ էր, ինքը շատ մեծ փափագ ուներ, Մովսեսը, արդարություն, ազատության,
Տեսեք Մովսեսը շատ արդարամիտ մարդ էր, քանի անգամ դա երևաց, չկարեցավ տես իր ժողովրդի տանջվելը, ստրկությունը, անարդարությունը տիրող չէր կարող ինքը տանի, որովհետև գիտեր Աստծո արարածներն են, մարդիկ Աստված աստեղծել, մեկ-մեկի վրա չպիտի բռնանան մարդիկ, մարդը չպիտի այսպես ստորացնի մյուսին, չէ՞, իսկ ինքը այսպես էր մեծացել, դաստիարակվել Աստծո օրենքի մեջ, ինքը տեսնելով չէր կարող դիմանալ, եւ այս պատճառը եղավ, որ ինքը իր պալատական այդ կյանքը թողնի, գնա տեսնի իր եղբայրներին ու քույրերին, որոնք այդ ստրկության լծի տակ տանջվում են։ Եվ այնտեղ ինքը տեսնում է մի եգիպտացու, որը տանջում է մի իսրայելացու, ստորացնում, ոչ միայն չարչարում էին, այլ ուղղակի այդ մարդկանց ստորացնում, ծեծում էին։ Չդիմացավ ինքը դրան, որտեղ իր սրտի մեջ այս արդարության փափագը կա, ինքը ուզեց օգնի եւ այնպես ստացվեց, որ ինքը սպանել եգիպտացու։ Եվ սա պատճառ եղավ, որ Մովսեսի ամբողջ այդ կյանքը հեղաշարժվեց, Պարավոնը իմացավ, սկսեց հետապնդել, Մովսեսը փախավ Մադյամի երկիրը։ Մադյամի երկիրը գնում եւ տեսնում է, որ Մադյամի քուրմի աղջիկները գալիս են իրենց հոր հոտը արածեցնելու եւ այստեղ տղամարդ հովիվները գալիս են, սրանք աղջիկներ են։ Այս աղջիկները ահագին ժամանակ ուրեմն սպասել են, գալիս են սրանց վռնդում, իրենց հոտերը խմեցնում, ոչ կար այդ հոտերն էլ խմեցնելը շատ երկար ժամանակ, այս աղջիկները պիտի սպասեն, մինչև սրանք գրեք վերջացնեն։ Ոչինչ, որ այս աղջիկները շուտ էին եկել, գուցե արդեն սկսել էին այդ ավազանները լցել, բայց տղամարդ են, չէ՞, իրենք ուժեղ են։ Մովսեսը այստեղ էլ չկարեցավ դիմանալ, այլ իր բնավորությունը դրսևորվում է, թույլին տկարին օգնելու, մեղն ընկածին ազատելու, Աստվածա, չէ՞, ասեմ, աղքատի տնանկին ազատեք, խեղճի իրավունքը պաշտպանեցեք, սա Մովսեսի սրտի մեջ է, իր արյան մեջ է, ինքը այսպես էր մեծացել, եւ ինքը այստեղ էլի այդ աղջիկներին ազատում է, եւ սրան ոչ միայն սրանց հնարավորությունն է տալիս, որ շուտ այլ ինքը այդ ամբողջ ավազանները լցնում, որովհետև շատ դժվար էր ջուրը քաշելը, ջուրը քաշումա է բոլոր հոտերը խմեցնում եւ խոնար այդպես նստում մնամ, բան չի ասում։ Այս աղջիկները գնում են եւ իրենց հայրն ասում, ինչու այդ մարդուն չեք կանչել, ինչու եք թողել այդտեղ, թող գա հաց ուտի։ Եվ այսպես պատճառ եղավ, որ Մովսեսը Մադյամի քուրմի հետ բնակվեց եւ հաճեց այդ մարդու հետ բնակվել, այդ մարդը իր աղջկան կնության տվեց Մովսեսին, Մովսեսը մի որդի ունեցավ եւ նրան ու գերսան դրեց, որովհետեւ ասաց՝ «Պանդուխտ եղավ օտար երկրում»։ Սրանից հետո ինչ արինու մենք գիտենք։ Սրանից հետո Աստված անապատում հայտնվում է Մովսեսին։ Մովսեսը, որ փորձել էր իր ուժերով Աստծո ծրագիր իրականացնի, ձախողվել է, թվում է շատ ուշա, բայց 80-ամյա Մովսեսի միջոցով Աստված իր մեծ ծրագիրն է իրականացնում եւ իր Սուրբ Անունը փառավորում, այդ ամբողջ ժողովրդին աշխարհի հզոր տերությունից ազատագրում այդ ստրկացած ժողովրդի եւ բերում Քանանի երկիր անցնում։ Սա սկսվում է Մովսեսի հանդիպումից անապատում Աստծո հետ, այդ պատմությունը լավ գիտենք, բայց սրանից առաջ մի փոքր հատված կօգնեմ ունեմ կարդալ, գուցե շատերը լավ եք հիշում, բայց գուցե չեք հիշում, որովհետեւ այդպես աչքին գնող հատված չէ։ Եվ եղավ, որ որոշ ժամանակ հետո Եգիպտոսի թագավորը մեռավ, եւ Իսրայելի որդիները հեծում էին ստրկության ու կապանքի տակ եւ աղաղակում էին, ու ստրկության, գերության պատճառով նրանք Աստծուն աղաղակեցին։ Շատ հետաքրքիր բան։ Իսրայելը մի տարի չէր կամ 5 տարի չէր որ ստրկության տակ, երկար ժամանակ իսրայելացները ստուգ էին։ Բայց եկավ պահ, երբ որ իրենք այլևս չկարողացան տանել այդ իրավիճակը եւ աղաղակեցին Աստծուն սրտի խորքից։ Այս վերջերս ես մի բան կարդացի, կարծեմ Հովնան ոսկեբերան ներգրել, ասում են, ի՞նչ տարբերություն, հաճախ այդպես մեքենական կամ այդպես անուշադրությամբ արված աղոթքերի եւ սրտի խորքից ելած աղաղակների միջեւ։ Սրտի խորքից ելած աղաղակը, ինչպես ասում է Սաղմոսում է գրված, չէ՞, խորը տեղերից էլ աղաղակեցի։ Մեր Գրիգոր Նարեկացին էլ իր ամբողջ աղոթամատյանի ամեն գլուխը սկսում է հետևյալ բառերով, չէ՞, «Խորոց սրտի, խոսքն Աստծո»։ Ասում է, սրտի խորքից եկած աղաղակները նման են հաստաբուն ծառերի, որոնք խորը արմատներ ունեն։ Սրանք շատ զորավոր են եւ սրանք այսպես հեշտ էս աղոթքները չհնարավոր չի սասանել այս աղոթքները։ Դեվ սրանք խոր արմատավորված են, մարդու այդ կարիքի դիտակցուն եւ սրանք աստուն են հասնում։ Սատանան կարա փորձի մեր աղոթքի կյանքը խափանի, բայց եթե մենք խորը կարիքներ ունենք եւ մեր սրտի խորքից աղաղակ կա առաստված, այս աղաղակ անընդհատ
դեպի Աստված ավարտանում, երբ որ մենք խորը կարիք ունենք։ Դա Աստված այսօր մենք կարողանանք այսպես աղաղակենք Աստծուն, որովհետև այս աղաղակի հետ շատ բան ա փոխվում։ Ոնց եղավ, որ իսրայելացիները ընկան գերության մեջ, իսրայելին Աստված տարել եւ ամենալավ տեղն էր տվել Եգիպտոսում։ Իսրայելացի Հովսեփը Եգիպտոսի փարավոնից հետո երկրորդն էր։ Ամբողջ տնօրեն երկրի տնօրենությունը իր ձեռքի տակ էր, չէ՞։ Ինչի՞, որովհետև Հովսեփը խոնարհվեց, Աստծուն հնազանդվեց ամեն բանը եւ Աստված իրեն բարձրացրեց, որովհետև Հովսեփի համար Աստված տեր ու թագավոր էր ամեն բանի մեջ։ Աստված իր թագավորն էր, Աստված իր տերն էր, երբ որ Աստված իրեն օրհնում եւ տեսեկներ էր տալիս։ Աստված իր տերն էր ամեն ժամանակ բանտի մեջ, երբ որ իրեն կեղծ զրպարտություն էին անում։ Հովսեփը ոչ մի անգամ հավատարմությունից չշեղվեց, ոչ մի անգամ չտարտանջաց Հովսեփը, եւ թույլ տալով, որ Աստված իր մեջ թագավորի, Աստված էր իրեն բարձրացրեց։ Աստված ասում է, ինձ փառավորողներին պիտի փառավորեմ եւ ինձ արհամարողները պիտի անարգվեն ու կործանվեն։ Հովսեփը թույլ տվեց, որ Աստված իր մեջ թագավոր լինի եւ Աստված իրեն թագավոր էր Իսրայելի մեջ։ Տեսեք, Հիսուսն ասում է, որ նրանք, ովքեր որ ընդունեցին Հովհաննես Ավետարանիչն ասում Քրիստոսին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, զորություն, իշխանություն։ Իշխանությունն է թողը չի կարող ստորգնել։ Ես եթե Աստծո որդու իշխանություն եմ, չեմ կարող մեղքին ծառայեմ, չեմ կարող վախենամ հանգամանքներից, չեմ կարող մարդկանցից քաշվեմ եւ հանկարծ նրանց վախից իմ սկզբունքներից հրաժարվեմ։ Եթե ես այսպես եմ ապրում, հարց է, արդյոք իմ մեջ Աստծո թագավորությունն է, թե ոչ։ Եվ հակառակը, երբ որ մենք Աստծո թագավորությունը մեր մեջ թույլ ենք տալիս, որ ավերվի, երբ որ մի ուրիշ բան ա մեր մեջ թագավորում, կլինի ինչ որ մեկը, որի կամքը մենք ավելի շատ կսկսենք անել, քան Աստծուն, կամ մեր անձը, երբ որ բարձրանում ա, մենք հակառակն ա դերնում, մենք ընկնում ենք։ Հիսուս ասաց, եթե աղան համանա, ոտնատակ պիտի լինի, ոտքի կողան պիտի դառնա։ Ուրեմն Աստծո ժողովուրդը չի կարող ստրկացվել, Աստծո ժողովուրդը չի կարող խեղճանալ, եթե Աստծո թագավորությունը իր մեջ ամուր պահի։ Եվ կամած, կամած Իսրայելը սկսել էր այս հեշտությունը Եգիպտոսի, հեշտ կյանքը գուցե իրենց թմրեցրեց, և շատերը կասեն քաղաքական իրավիճակը փոխվեց, որովհետև պատմաբաններն ասում են, որ այն փարավոնը, որի ժամանակ Հովսեփը դարձավ Եգիպտոսի կառավարիչ, սա սեմական ցեղից էր, այսինքն հրեաների ազգակի ցեղից էր, սրանք եկել եւ Եգիպտոսում իրենց, կարծեմ Հիքսոսներն են եղել, սրանք եկել եւ Եգիպտոսում իրենց այդ թագավորական հարստությունը կամ դինաստիաներին հաստատել, եւ հետո փոխվեց թագավորությունը, եւ այս նոր փարավոնը իշխանապետություն եղավ, սրանք սկսեցին ապել Իսրայելի ժողովրդին եւ սկսեցին ձեռեր մտածել եւ վերջիվերջո ստեղծեցին, ու գիտեք ինչ էր արի, բավական չէր ծանր աշխատանքներ, հետո սրանց դեմ ցեղասպանություն կիրառեցին, սկսեցին տղամարդ արուներին բոլորին ոչնչացնել տարբեր մեթոդներով։ Հավատացեք, քաղաքական փոփոխություններն էլ Աստծո թույլ տվությամբ են լինում։ Եթե մենք Աստծո ձեռքի տակ հնազանդ լինենք, մեր կյանքով փառավորենք Աստծուն, Աստված թույլ չի տա, որ մենք սրան նրա ոգի կողքան լինենք։ Տեսեք, Իսրայելը իր մեղքի պատճառով Բաբելոն գերության քշվեց։ Մարդիկ ասում են, «Էս արդյոք Աստծո ժողովուրդը, տաճարը այրված, ավերված, չէ՞, ժողովրդի գերության քշված»։ Ինչ հա կատարում է ժամանակ, Աստծո պարտված ժողովրդից մարդիկ կային, որ չնայած այդ վիճակին հավատարին էին անում Աստծուն։ Տեսեք 44 Սաղմոսում ինչ հա գրված, «Տեր Աստված, մի ժամանակ դու մեզ օրհնում էիր, սակայն մեզ մերժեցիր, մեզ խայտառակ արիր, մեր թշնամիները մեզ կործանեցին, մեզ ոտնակով արին, մեզ ոչխարի պես ուտելու տվիր, չէ՞, ամեն օր սպանվում ենք քեզ համար»։ Եվ հետո ինչ է գրված, «Բայց մենք ասում ենք, քո ուխտը սուտ չհանեցինք, մեր սրտերը քո ճամփայից հետ չդարձան, թեև էս ամենը եղավ, բայց մենք միայն քեզ ենք պաշտում»։ Եթե հանկարծ նույնիսկ մտնելիս մեջ օտար Աստծո անունն ենք անցկացել, միթե այս բանը չպիտի փնտրես, բայց ասում եմ, մենք քոնն ենք Տեր Աստված։ Այսպիսի հավատարիմ մնացորդ կար, որ այս վիճակում անգամ Աստծո պատժի դատաստանի ժամանակ էլի ասում են, Տեր Աստված, միայն քեզ ենք պաշտելու, ինչպես Հոբը, իշմեք ասում էր, ինձ սպանի էլ իրեն պիտի հուսամ։
Եվ ես հավատում եմ, որ միշտ այսպիսի մարդիկ եղել են։ Մի երկու օր առաջ նամակ էին գրել, որ Հուսայն Իրաքում քրիստոնյա ավետարանիչների այդ իսլամիստները բռնել են, գերի են բռնել բավականին խանակով մարդկանց, և մակի անձնակազմը և զորքերը այդտեղից թողել դուրս են եկել։ Մակը հրամայել է, որ ինչպես շատ արել, եթե տեսել եք այդ Ռուանդայից հեռասպանության մասին ֆիլմեր, նույն բանն արտերում է ցել։ Ուղղակի թողում ու դուրս են գալիս։ Իրանց ազգակիցներն են, իսկ միտականով եվրոպացի կամ ամերիկացի մարդիկ հավանաբար։ Եվ քրիստոնյան էլի թողել են այդ մարդկանց ձեռքը և իրենք հետ քաշվել։ Եվ նամակ էին գրել, խնդրել էին աղոթ քանեն, որովհետև ասում են, սրանք բռնել են այս մարդկանց և ճնշում են գործադրում սրանց վրա և սպանում են ոչ թե մեծ ահասակներին, այլ երեխաներին իրենց ծնողների առաջ։ Չգիտեմ, քանի երեխային սպանել, այդ երեխաներին ասում են, ուրացեք Քրիստոսին, ընդունեք Իսլամը, ասում են, ոչ մի երեխա դեռևս չի ուրացել։ Մի քանի փոքրիկի սպանել էին, բայց սրանք լրիվ ասել էին, մենք քրիստոնյա ենք, և ասում են, Աստված թողորդի նաև այդ ծնողներին, որ այդպես են իրանց երեխաներին դաստիարակել։ Ուրեմն, միշտ այսպիսի մարդիկ եղել են, Աստված թող իրենց զորություն լինի և մեզ էլ, ինչպես պատարագի աղոթքում է ասում, թող Աստված մեզ էլ հավասարեցնի իր սուրբ ու ճշմարիտ երկրպագուներին, ովքեր հոգով ու ճշմարությամբ իրեն են երկրպագում։ Ուշադիր եղել եք այս աղոթքին, ասում եք քո խաղաղությամբ Քրիստոս փրկիչ մեր, որ ամեն մտքից ու խոսքից վեր է, ամրացրում ես և աներկյուղ պահիր ամեն չարից։ Այսպես ա, որ այդ Աստուս սրբերը առանց վախենալու կարեցել են Աստու կամքը կատարել, ասում այդպես մեզ աներկյուղ դարձրու, որ մենք էլ հավասարենք քո սուրբ ու ճշմարիտ երկրպագուներին։ Աստված թող օգնական լինի, մենք հավատում ենք, որ այդ մարդկանց նահատակությունը, իրենց արյունը Աստու առաջ պատվական է և իրենց բարեխոսությունը երկնքից այսօրվա աշխարհի համար մեզ էլ զորություն պիտի լինի և Աստծո գործը մենք աշխարհում պիտի տեսնենք, որովհետև Աստված շատ է կամենում գործել մեր մեջ, մենք տեսնենք, փառավորենք իր անունը և Սատանան կրկին պարտվի անօթահարումը։ Հիմա ի՞նչ է կատարում, հետ դառնանք մեր նյութին։ Ուրեմն, կամաց հարմարվելով երի են եղել, չէ՞, եգիպտացիները։ Ի գիտեք, իմիջիայլոց դանդաղ էր ստրկությունը տեղի ունեն, դրա համար վարժում են։ Եթե մի անգամից անեն այդ վիճակը, դժվար կլիներ։ Բայց որ դանդաղ աստիճանաբար վարժում էին մեղքին, աստիճանաբար ստրկացում են, այն աստիճան էին վարվել, որ երբեմն անապատում բողոքում էին, ուսուցիչն ասում էր, ընդեղ լավ է, ի՞նչն էր լավ, ձեր երեխաների գետն էին լցնում, այդ էր լավ, որ կոկորդիլոսները ուտեին, ի՞նչն էր լավ, ի՞նչ լավ բան էին գտել իրենք ստրկության մեջ, բայց այնքան էին վարժվել դրան։ Բայց հիմա սա միջև դեռ Եգիպտոսից դուրս գալն է, մենք ուզում ենք տեսնենք, ի՞նչ եղավ, որ Աստված հայտնվեց Մովսեսին։ Մովսեսը փնտրում էր Աստծուն, բայց ուրիշ բան էլ կար։ Իսրայելի որդիները գուցե տարիներ շարունակ այդպես չէին աղոթում, բայց հիմա սրտի խորքից աղաղակեցին Աստծուն։ Այս վերջերս ես մի բանից շատ վախեցա, որ հանգիստ վիճակ այլն գիտեք, նստարանները դատարկում են եկեղեցին, երբ որ հանդարտություն այլն լավանում, հենց հանկարծ պատերազմի լուր այլ ընկան վտանգ լցվում են, բայց ես վերջում ես տեսա, որ այս կրակոցների ժամանակ էլ նստարանները դատարկ էին, դա այդ շատ վախեցրեց, որովհետև գիտեք, մարդուհիությունն այնպիսին է, որ վտանգի պահին Աստծուն է փնտրել, բայց եթե հանկարծ եկել այնպիսի վիճակ, որ անգամ վտանգավոր պահին մենք չենք աղոթում, սա արդեն վտանգավոր աղոթք, անենք թող Աստված արթնացնի նորոգի իր ժողովրդի մնացորդին, որ մենք էլ կարենանք մեր հերթին Աստծո ավետարանը, Աստծո հաղթությանից բարի լուրը, երեք չառաջի օրը, երկու օր առաջ խաչվերած ենք, չէ՞ տոնել, խաչվերածը Քրիստոսի խաչի հաղթանակն է, Աստված ուզում ամենքի հաղթանակը մեր կյանքերում ունենան։ Եվ ահա Իսրայելի որդիները աղաղակեցին Աստծուն, և ի՞նչ ա գրված, և Աստված լսեց նրանց հեծեծանքը, և Աստված հիշեց իր ուխտը, որ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ էր արել, և Աստված նայեց Իսրայելի որդիներին, իմացավ նրանց վիճակը, և Աստված ընդունեց նրանց ընտրանքը։ Տեսեք, Մովսեսը տեսնում է, թե ինչպես է տանջում իր ազգը և ամեն գնով ուզում ազատի, արդյոք Աստված Մովսեսից չի՞ չէր ուզում ազատի իր ժողովրդին։
աստված ամեն ժամ ցանկանում էր ազատել իր ժողովրդին, բայց ժողովուրդը չէր ազատում։ Հենց որ աղաղակեցին գրվածը աստված հիշեց իր ուխտը, աստված ընդունեց նրանց խնդրանքը, արդյոք աստված չէր տեսնում, աստված որ ամեն հետությունն ա լսնում, մեր սրտի մեջ անցած ամեն խորհուրդները գիտի, մեր ամեն մի տխրությունը, որ ամեն փոքր երեխայի լացն ա լսնում, աստված գրված անգամ ագրավի ձագի աղաղակն ա լսնում, սոված, երբ որ ագրավի ձագը քաղցած աղաղակը, աստված լսում ա, ինչպիսին աստծո սիրտը, չէ, ուտելիք ա ուղարկում այդ ագրավի ձագի համար։ Այնքան է սիրուն բան, չէ ագրավի ձագը, որ խղճահարություն շարժում, բայց աստված անգամ դրանց ա ուտելիք ուղարկում, իրա ստեղծածն ա, առավել ևս իր պատկերի համեմած ստեղծված մարդը, որի համար իր միածին որդուն տվեց, աստված չի փափագում մեզ ազատի, բայց գրած աստված տեսավ նրանց վիճակը, երբ որ իրենց աղաղակեցին, իրենք աղաղակեցին, ինչի համար, աստված սկսեց գործել, աստված գործի անցավ և իսրայելի անապատում Մադյամի անապատում հանդիպեց Մովսեսին։ Թող մենք էլ իրոք մեր սրտի աղաղակով, մեր դիրքով, խոնարհվելով, ապաշխարելով պատճառ դառնանք, որ աստված մեր աղաղակը լսի, սկսի գործի մեր կյանքում, սկսի գործել մեր երկրում, որպեսզի անունը փառավորվի։ Եվ մենք էլ կարողանանք մեկտեղ օրհնել իրեն մեր թագավորությունը տարածվի առաջինը։ Ամեն։ Մեզ համար էլ առոտ քարեք էս վերջին կրակոցները, գիտեք, հրետանի էր գործում, զոհեր եղան, բայց սա չի նշանակում, որ մենք պիտի հանդարտվենք, թուլանանք ընդհակառակը։ Եթե նորից առոթենք, որպեսզի աստված այն պատճառները, որ բերել են սրան, վերացնի և իր կամքը կատարվի և նորոգություն լինի, թող փառավորվի հայրը և որդին և Սուրբ Հոգին։